beside of people. She will never get at the same. Այսօր պատրաստում ենք հայկական թթուներ, ելնելով այն բանից, որ հայերը միշտ իրենց ապրուստի միջոցը պահեստավորում են, իրենց ճակատագրից ելնելով միշտ ունենում են պաշար։ Ձմեռվա համար պատրաստում են տարբեր թթուներ։ Ես այսօր ներկայացնում էի թթվի մի տեսակ, որը 3 օր հետո է թթվում, հավաքելուց 3 օր հետո է թթվում, շատ բուրըն ընդունվեց, շատ հավանեցին, և դա էր այսօրվա իմ անելիքը։ Մենք մասնակիցներով այնքան ենք ջերմացել, որ բաժանումը մեծ ցավ է պատճառելու բոլորիս։ Այստեղ մենք մեկս մյուսի ճանաչեցինք, մեկս մյուսի արվեստը ճանաչեցինք, ես համոզվեցի, թե ինչ հրաշալի ազգ է մեր ազգը, թե ինչ հրաշալի մշակույթի է տիրապետում մեր ազգը, մեր կանայք։ Մեկը Գորգից գալիս է Խոհանոց, մի հրաշք ուտելիք է պատրաստում, մի ուրիշը ընդհակառակ Խոհանոցում է աշխատում, բայց հելունը ձերքին գործում է, որ կենաց ծառը զարդարի, մեկը թխում է ավանդական փախլավան ու գաթան, ես ուղակի ցնցված եմ, գիտեի, որ շնորհքով ենք, բայց այսքան չէի պատկերացնում։ Ամենաշատը գնալուց հետո կարոտելու ենք այն ջերմությանը, որ նախ մեկս մյուսիս նկատմամբ էինք, և Ամերիկայի հասարակությանը, որ այսքան ջերմ ընդունեցին մի ազգի, որին համարյա չէին ճանաչում։ Եվ վստահ եմ, որ այսուհետև նրանց մոտ շատ մեծ հարգանք է առաջանալու Հայաստանի և հայազգի նկատմամբ։ Thank you to our